Մենք այսօր պարիտատանը քննարկել ենք եւ եկել ենք եզրակացության, որ ի՞նչն ենք այլ ընդրանք პარզապես եւ առաջիկայում մենք պետք է գնանք հա կ համաճարակային կանոնների խստացման։ Եվ քանի դեռ մենք այս թվերի փոփոխություն չունենք, քանի դեռ հակառակ դինամիկան չեն կարձանագրել, մենք պետք է գնանք խստացման կանոններով, ըստ որում այդ խստացումների փաթեթը կարող է ամենատարբեր ուղությունները ունենալ։ Աստեղյուս ես կարող եմ արձանագրել, որ մեր մոտ հակահամաճարակային կանոնների խախտման դեպքերը առավել ցայտուն արտահայտություններ են ստանում, եւ գիտեք, երևի, որ արդեն իսկ ունենք նաեւ քրեական գործ հակահամաճարակային կանոնի խախտման առիթով, երբ դրական ախտորոշմամբ քաղաքացին որոշել է տաքսի վարելով զբաղվել եւ իրավապահները արձանագրել են եւ քրեական գործ են հարուցել այդ փաստի կապակցությամբ։ Մենք այսօր արձանագրել ենք, որ նաեւ վարչական իրավախախտումների ընդհացակարքերով մտելում է այն ժամկետը, երբ դիմակ կրելու կանոնները խախտելու համար արձանագրված ցուցանկները պետք է սկսեն նաեւ բռնագանձվել։ Եվ մենք քննարկում ենք նաև որեզրական այնպեսի փոփոխություններ -փո -փո մցնելը, որը ตุգանքի նշանակումից միջև գանձելու պահը, գանձելու պահը առավել կարճ ժամանակահատված կը վերցնի առավել կարճ կտևի։ Մենք ելի եմ ասում, այս միջոցներին գնում ենք ոչ թե մեր սիրելի հայրենակիցներին ตุգանելու համար, քավլիցի։ Մեր խնդիրը չէ որը մեկին ตุգանելը, մենք პარզապես Ուզում եմ ասել, որ մեզնից յյուրաքանչյուրը ունի չչտուգանվելու շանս, չչտուգանվելու հնարավորություն եւ նույնիս չչտուգանվելու յերաշք, եւ այդ յերաշքը հակահամաճարակային կանոնների պահպանումն է։ Բայց ուզում եմ նաեւ ընդգծել, որ մասնավորապես դիմակների mass-ով մեզնից շատերը դեռ անցանում են դա որպես չվարակվելու միջոց եւ այդ տրամաբանության մեջ ը նրանց իրենք, իրենց իրենց անփոթությունը կամ կանոններին չհետևելը փորձում են ներկայացնել որպես անձը ինքը իր նկատմամբ ցուցաբերած անփոթություն։ Իհարկե այս գործոնն է կա, բայց ուզում եմ ասել, որ դիմակները ավելի շատ ոչ թե մեզ են պաշտպանում, դիմակները ավելի շատ պաշտպանում են մեր դիմացիններին, այսինքն դիմակը առավել կարևոր երաշխիք է չվարակելու, քան թե չվարակվելու համար։ Եվ հետեւաբար, եթե բոլորը կրում են դիմակներ, բոլորը երաշխավորում են դիմացինին իդիենիդ չվարակվել, եւ այս է պատճառը, որ մենք մենք կարծում ենք, որ համատարած եւ ամենուր դիմակը պետք է կրվի, որովհետեւ երկու անցորտ իրար կողքով անցնելիս կարող են մեկը վարակված լինի եւ մյուսին կարող է ուղակի վարակվել։ Ես էլի ուզում եմ ընդգծել, որ մենք համաշխարհային մակարդակով հակառեկորդներ ենք սահմանում իր հայերնակիցներ։ Եվ իհարկե ես հիմա էլի մի բան ունեի ասելու այդ կապակցությամբ, բայց քանի որ հարցերը վերաբերվում են, հարցից 1-ը վերաբերվում մեր է մեր հակամարտարական միջոցների էֆեկտիվությանը, ես այդ հարցին կանդրադառնամ այդ հարցին պատասխանելիս։